իրականում մենք հանձնար ժողովում բավականին երկար քննարկել ենք այս հարցը։ Տեսեք, այն որ այսօր սահմանված է 6 ամիս եւս 6 ամիս, իմ կարծիքով պատահական չի, որտեւ քննիչ հանձնար ժողովի վերաբերյալ կա ձևակերպումը, ամբողջությամբ չվերարտադրեմ, այնպես հանրային հետաքրություն ներկայացնող կամ հնչեղություն ունեցող։ Դրա համար եթե խնդիր ունի հանրային հնչեղություն, իմ խորը համոզմամբ 6 ամիս հետո պետք է գալ ազգային ժողովին ներկայացնել հարգելով այդ հնչեղությունը, ինչ է կատարվել, ինչու չենք ավարտել, ինչքան ենք ուզում եւս, եթե որ գրածա որ եւս 6 ամիս, որովհետեւ 1 տարի հետո այդ հանրային հնչեղությունը կարողակի վերանա։ Դրա համար ես կարծում եմ, որ ճիշտ կլինի թողել ուժի մեջ եւ մտածել ինչ անել, որ տեղավորվել է ժամկետներում, պարզապես կարել առանձին դեպքերում գուցե ազգային ժողովը կարա երկարաձգի ժամկետը էլ չգրել ինչքան ժամանակով։ Կարող է մի տարի հետո պարզվի, մի տարի էլ ապել, չգիտեմ, ինչ որ մի արտակարգ բան լինի, բայց այս խնդրի բուն հասցեատերը հանրությունն է, եւ հետեւաբար այդ 6 ամիս պլյուս 6 ամիսը պետք է պահվի, որպեսզի հնչեղությունը հարգվի այդ մարդկանց հետաքրությունը։ Եվ երկրորդը, ես չեմ բացառում, որ կարող է մի տարի հետո գան ասեն 2 տարին քիչա 3 տարի, 3 տարին քիչա 4 տարի, այդպես չի կարելի ուղղակի։ Եվ համաձայն եմ այն տեսակետի հետ, որ խնդիր ունի հանրային հնչեղություն, մտածենք ինչ անենք, որ մոբիլիզացվենք, միջոցներ տրամադրենք, տեղավորվենք այդ 6 ամսում։ Խնդիրը նա չի, ես հիմա կարծեմ, որ մենք հասցնենք, այդ հանրային հետաքրությունը բավարարվի, հնչեղությունը ապահովվի, եւ այդ առումով կարծում եմ, որ մենք սխալ ճանապարհ ենք ընտրել, եւ պետք է օրենքը մնա ուժի մեջ, եւ թույլ տրվի ազգային ժողովին առանձին դեպքերում երկարաձգել ժամկետը ու չգրել ինչքան։ Երևա այդ առանձին դեպքի ինչ դեպքա։ Շնորհակալություն։ Ափինե Դավոյան։